Բարևձեզ օրվա լրահոսի կարևոր նորություններն է ներկայացնում Հորիզոն լրատվականը 13 նոյեմբերի 5-շաբթի։ Խորհրդարանի լիագումար նիստում շարունակվում են 2026 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումները։ Իշխող խմբակցությունը ողջունել է նախագիծը, իսկ ընդդիմությունը դարձյալ քննադատել։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն 2018 թվականից հետո աճել է ավելի քան 140%-ով։ Այս դեպքում մեր ընդդիմությունը սիրում է ասել, դե պարտքն էլ է աճել, հիմա մի ուրիշ տվյալ։ Բյուջեի եկամտային մասը աճել է ավելի քան 130%-ով։ Բա որ պարտքի հաշվին է աճում, ինչպես է եկամուտների աճի տեմպը գրեթե համարժեք ծախսերի աճի տեմպին։ Ինչ վերաբերում է պարտքին, աշխարհի գրեթե շատ երկրների մեծ մասը տարեստարի անկախ իր զարգացվածության աստիճանից պարտք է վերցնում, որպեսզի ավելի մեծ զարգացվածություն ունենա։ Հիմա մեզ մեղադրում են մի բանում, ինչի համար կարելի է 190-ից ավելի երկրի մեղադրել։ Ընդ որում չեն էլ խորանում, լավ, բա այդ պարտքը ինչի համար է։ Ուղղակի հասարակությանը մանիպուլացնում են ու անցնում առաջ։ Գիտությունը պետք է լինի ՀՀ կայուն զարգացման անկյունաքարային ոլորտներից մեկը, ամրագրել եք կառավարության ծրագրում։ Արդյոք սա մաքուր պոպուլիզմ չէ, երբ գիտությանը հատկացվում է ՀՆ-ի ընդամենը 0.35%-ը, իսկ բարձրագույն կրթությանը 0.13%-ը։ Սա տարածաշրջանի ամենացածր ցուցանիշն է։ Վերջին 7 տարիներին 25%-ով նվազել է ուսանողների թիվը, իսկ 28%-ով պրոֆեսորա դասախոսներինը։ Հայաստանն աշխարհում ամենավերջին տեղում է գիտնականների թվով։ Ակադեմիայի հարյուրավոր առաջարկներ մնացին թղթի վրա եւ ահռելի ավանդ ունեցող գիտությունների ազգային ակադեմիան լուծարվեց, դառնալով փորձագիտական հիմնադրամ։ Այն պարագայում, երբ դեռ գոյություն չունի գիտության զարգացման ռազմավարական ծրագիր, քանդել, հետո մտածել։ Ահա այսպիսին է ձեր գործելավոճը։ Բազմաթիվ անգամներ թե գործընկերներս, թե ես կրկնել ենք, որ կառավարության իրականացված ծրագիրը այսօր բացարձակապես որևէ առնչություն չունի նախընտրական ծրագրի հետ եւ մեծամասնության կողմից հաստատված կառավարության ծրագրի հետ, առնվազն Արցախի անվտանգային եւ արտաքին հարաբերությունների հարցերում։ Սա մասին շատ ենք խոսել եւ ելի կխոսենք։ Սակայն նշեմ, որ իշխանությունները չեն կատարել նաեւ իրենց տնտեսական բլոկի խոստումները։ Ես հպարտությամբ կարող եմ արձանագրել, որ այս բյուջեով մենք ավելի ենք մոտենում մեր նպատակներին։ Կրթված, առողջ, ուժեղ հասարակությամբ, տնտեսապես զարգացող եւ խաղաղ պետություն ունենալու մեր 100-ամյա, եթե ոչ 1000-ամյա երազանքներին։ Երեկ եւ այսօր շատ հնչեց այն միտքը, որ սա խաղաղության բյուջե է եւ իրապես մենք հիմա պատմական հանգրվանում ենք, սիրելի հայրենակիցներ, որտեղ հայ ժողովուրդը կանգնած չէ գոյաբանական հարցի առաջ, որտեղ հայ ժողովուրդը ունի իր ամուր պետությունը, երբ հայ ժողովուրդը իր միտքն ու ներուժը կարող է կենտրոնացնել սեփական հայրենիքի, սեփական պետության զարգացման վրա։ Մենք պատմականորեն մի հանգրվանում ենք, սիրելի հայրենակիցներ, երբ առաջին անգամ քննարկում ենք մեր ապագան խաղաղության պայմաններում եւ առաջին անգամ քննարկում ենք վստահ քննարկում ենք մեր խաղաղ ապագան։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը քննարկում է Տաշիր ընկերությունների խմբին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության էլեկտրաէներգիայի պաշտպան լիցենզիայի չեղարկման հարցը։ Նշենք, որ Տաշիր խումբը պատկանում է գործարար Սամվել Կարապետյանին։ Նա ձերբակալվել է Հայաստանում պետական հեղաշրջման կոչ անելու մեղադրանքով։ Հարցի քննարկման ժամանակ Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի ղեկավար Մեսրոպ Մեսրոպյանի ինքնաբացարկ հայտնելու միջնորդություն է ներկայացվել, որը մերժվել է։ Բացարկը ներկայացրել են Տաշիր կապիտալի փաստաբանները։ Մեսրոպյանին մեղադրել են կողմնակալության եւ իշխանությունների հետ կապեր ունենալու մեջ։ Ռուսաստանից եւ Ղազախստանից ներկրված ցորենի խմբաքանակները ենթարկվել են լաբորատոր փորձարկումների, այս մասին տեղեկացնում են Սնդի անվտանգության տեսչական մարմնից։
Փորձարկումները իրականացվել են 3 ուղղություններով։ Բուսասանիտարական փորձարկումների ընթացքում իրականացված միջադաբանական, բուսաախտաբանական, մոլախոտաբանական հետազոտությունների արդյունքում կարանտին վնասակար օրգանիզմներ չեն հայտնաբերվել։ Անվտանգության ցուցանիշների փորձարկումների շրջանակում հետազոտվել են թունավոր տարրերը, սահմանային թույլատրելի խտություններից շեղումներ չեն արձանագրվել։ Որակի ցուցանիշների լաբորատոր հետազոտությունները դեռ ընթացքում են։ Հիշեցնենք, ղազախական ցորենով բեռնված գնացքը Հայաստան է հասել անցնելով Ղազախստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի և Վրաստանի տարածքով։ Ադրբեջանի և Վրաստանի տարածքով գնացքով Հայաստան էր տեղափոխվել նաև Ռուսաստանից ձեռք բերված ցորենը։ Իրանում երաշտի հետևանքով ջրի ճգնաժամը խորանում է։ Ջրամբարները ցամաքել են, խորքային հորերի պաշարները սահմանափակ են և չվերականգնվող, քանի որ ըստ փորձագետների հողի շերտերում ջրերը կուտակվում են դարերի, հազարամյակների, միլիոնավոր տարիների ընթացքում։ Գրեթե 5 տարի է եղանակը Իրանում նորմայից չոր է։ Բացի դրանից, իրանցի փորձագետների կարծիքով Իրանի նկատմամբ պատժամիջոցների հետևանքով գրեթե 5 տասնամյակ մեծամասամբ տեղական արտադրանքի հաշվին ապրող երկիրը, չնայած ֆինանսական սուղ հնարավորությունների, պետք է ջերմոցներ կառուցելու նախագիծ մշակի, որովհետև այգիներ ոռոգելը ավելի թանկ է նստում։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը դադարեցրել է C-130 ռազմական տրանսպորտային ինքնաթիռների թռիչքները մինչև Վրաստանում ավիավթարի պատճառների և հանգամանքների հետաքննության ավարտը։ Այս մասին հայտնել են Թուրքիայի ռազմական գերատեսչությունից։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ ինքնաթիռի սև արկղերը հասել են Թուրքիա։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 11-ին Վրաստանի տարածքում կործանվել էր թուրքական C-130 ռազմական բեռնատար ինքնաթիռ։ Ինքնաթիռը կործանվել էր Ադրբեջանից Թուրքիա վերադառնալու ճանապարհին։ Կործանման հետևանքով դրանում գտնվող բոլոր 20 զինվորականները զոհվել էին։ Միջազգային կարևորի ուշագրավ մյուս նորությունները ներկայացնում ենք տեսանյութում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը երեկ ստորագրել է այն օրենքը, որը դադարեցնում է ԱՄՆ պատմության մեջ ամենաերկար շաթդաունը։ Հիշեցնենք, որ ներկայացուցիչների պալատը կողմ էր քվեարկել պարենային օգնությունը վերսկսելու 100 հազարավոր դաշնային աշխատողների աշխատավարձերը վճարելու և օդային երթևեկության կառավարման համակարգը վերականգնելու օգտին։ ԱՄՆ կառավարության շաթդաունը տևել է 43 օր։ Մենք երբեք թույլ չենք տա, որ դա կրկնվի, հայտարարել է Թրամփը ստորագրման արարողության ժամանակ։ Ստորագրման առիթը նա օգտագործել է նաև դեմոկրատներին քննադատելու համար։ Վաշինգտոնը պատժամիջոցներ է սահմանել Իրանի և այլ երկրների 32 անձանց և կազմակերպությունների նկատմամբ, որոնք Վաշինգտոնի կարծիքով կապված են Իրանի հրթիռային ծրագրի մշակման և անօդաչու թռչող սարքերի արտադրության հետ։ ԱՄՆ գանձապետարանի հաղորդագրության մեջ նշվում է, որ այս անհատներն ու կազմակերպությունները կապված են Իրանում բալիստիկ հրթիռների և անօդաչու թռչող սարքերի արտադրությունը սատարող բազմաթիվ գնումների հետ։ Պատժամիջոցներ են սահմանվել նաև Իրանի, Թուրքիայի և Արաբական Միացյալ Էմիրությունների այն կազմակերպությունների նկատմամբ, որոնք Չինաստանից Իրան են մատակարարել իրանական ռազմական հրթիռների համար նախատեսված վառելիքի բաղադրիչներ։ Կանադայում տեղի ունեցած G7-ի նախարարների երկօրյա հանդիպումից հետո տարածած համատեղ հայտարարության մեջ ասվում է, որ անդամ երկրները մեծացնում են Ուկրաինայի համար նախատեսված տնտեսական ծախսերը և քննարկում են Մոսկվայի ռազմական գործողությունները ֆինանսավորողների դեմ միջոցներ ձեռնարկելու հնարավորությունը։ Ըստ արևմտյան մամուլի G7-ի արտգործնախարարները հրապարակավ ցույց տվեցին իրենց միաձայնությունը Ուկրաինայի և Սուդանի հարցում, սակայն խուսափեցին քննարկել վիճելի հարցեր, ինչպիսիք են Կարիբյան ավազանում նավերի վրա ԱՄՆ ռազմական հարվածները և առևտուրը։ Ռուսաստանը պատրաստ է Բուդապեշտում անցկացնել ռուս-ամերիկյան երկրորդ գագաթնաժողովը, եթե այն իսկապես հիմնված լինի Ալյասկայի լավ արդյունքների վրա, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը իտալական Կորիերը դելա Սերա թերթին տված չհրապարակված հարցազրույցում։ Սակայն Բուդապեշտում նախագահների հանդիպումը հնարավոր է չեղարկվի Ամերիկայի առաջնորդին ուղղված գաղտնի հաղորդագրությունների հետևանքով։ Չնայած Լավրովն ասել է, որ չգիտի, թե որտեղից են դրանք եկել։ Անանուն դիվանագիտական աղբյուրը նախկինում Կոմերսանտ թերթին հայտնել էր իրադարձությունների նույն տարբերակը։ Բրիտանական Financial Times-ը հայտնել էր, որ Բուդապեշտի գագաթնաժողովը չեղարկվել է Մոսկվայի անիրատեսական պահանջներ պարունակող հուշագրի պատճառով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տվյալներով Լավրովի հարցազրույցը չի հրապարակվել Կորիերը դե Սերայի կողմից, քանի որ լրատվամիջոցը հրաժարվել է հրապարակել այն ամբողջությամբ առանց կրճատումների կամ գրաքննության։ Ռուսական կողմը հարցազրույցի ամբողջական տեքստը հրապարակել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության կայքում։ Իտալական հրատարակությունը չի մեկնաբանել հարցազրույցը չհրապարակելու իր որոշման պատճառները։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։
Արցախից բռնի տեղահանված քաղաքացիները Հայաստանի քաղաքացիություն են ստանում արտահերթության կարգով։ 2023 թվականի հոկտեմբերից մինչ այժմ հանրապետության տարբեր բնակավայրերում ապրող 22689 արցախցի է դիմել Հայաստանի քաղաքացի դառնալու համար։ 15364-ն արդեն Հայաստանի քաղաքացի է։ Ակտիվ շարժը պայմանավորված է նաև սեպտեմբերի 1-ից ուժի մեջ մտած օրենսդրական փոփոխությամբ, որով եւ արցախցիներն ազատվել են պետական турքի վճարից։ Գործընթացը շարունակվում է միգրացիա եւ քաղաքացիության ծառայության բոլոր ստորաբաժանումներում։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից 3 տարի անց տարածքներ կորցրած Արցախում 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը սկսեց լայնամասշտաբ ռազմական ագրեսիա։ Անզեն շրջափակված եւ հյուծված արցախցիները ստիպված էին ընդունել հայրենիքը, տունն ու տեղը լքելու պահանջը։ 2 օր անց արդեն Հայաստանը ընդունեց բռնի տեղահանված արցախցիներին։ 130,000 տեղահանված արցախցիներ այդ օրերին ապաստան գտան Հայաստանի տարբեր բնակավայրերում։ Նրանց մի մասը կարողացավ հարմարվել եւ նոր կյանք սկսել այստեղ։ Եղան ընտանիքներ էլ, որոնք կարճ ժամանակում Հայաստանից նաեւ գնացին։ Ներկայությամբ Հայաստանի Հանրապետությունում հաշվառված են 99065 արցախցիներ։ Նրանցից 2900-ը այժմ բնակվում է Շիրակի մարզում։ Մենք եկել ենք Մարտակերտի շրջանի Առաջհաձոր գյուղին, Գանձասարենքից գյուղը։ Ընտանիքով ենք եկել, երկու աղջիկներից գյուղում էին ամուսնացած տղաս 93 թվականի ինքնացրի որ բամբի տարել մահացել է մինուտար տղես, երկու աղջիկներիս հետ տեղափոխվել ենք։ Շատ լավ Գյումրի մեզ ընդունեց, ինչպես մեր տանն ենք։ Շատերը գիտակցում են, որ հայրենիք վերադառնալ այժմ մշուշոտ է ու անորոշ։ 2 տարի է արդեն Ավանեսյանների ընտանիքը Գյումրիում է ապրում։ Ունեն փախստականի կարգավիճակ, ինչը խանգարում է օգտվել սոցիալական ու այլ արտոնություններից, իրավունքներից, որոնք ունեն Հայաստանի քաղաքացիները։ Նոր են դիմել քաղաքացիություն ստանալու, անձնագիր ձեռք բերելու համար։ Հույս չունեք, որ հետ կվերադառնանք, պիտի Հայաստանի քաղաքացի դառնանք։ Քաղաքացի են դառնում, լիարժեք օգտվում են բոլոր հնարավորություններից, որից օգտվում ենք ես, դու կամ մնացած մյուս քաղաքացիներ մեր Հայաստանի Հանրապետության, օգտվում են այդ բնակարաններն ապահովելու այդ ծրագրից։ Շատ մարդիկ կան, այստեղ գալիս են, դե խոսում ենք, ասում են, որ արդեն բնակարան են ձեռք բերել գյուղերում, քաղաքում։ Արցախցիների համար անձնագրավորման գործընթացը կատարվում է արագացված ընթացակարգով։ Դիմում եւ փաստաթղթեր ներկայացնելուց 1-1.5 ամսում նրանց տրվում է հայկական անձնագիր։ Գործընթացը պարզ է եւ նույնական, ինչպես Հայաստանի մյուս քաղաքացիների դեպքում։ Փաստաթղթային անճշտությունները կամ դրանց բացակայությունը գործընթացում խնդիրներ ստեղծում է, բայց դրանք լուծելի են։ Որոշ դեպքերում այդպիսի հարցերը կարգավորվում են դատաիրավական կարգով։ Ծննդականների, ԶԱԳՍ-ի վկայականների, մահվան վկայականների հետ կապված անճշտություններ կա։ Դե իրանց ուղղորդում են քաղաքացիական կացության ակտերի գրասենյակ կգակ այստեղ տեղում ԶԱԳՍ-ում։ Մեծ մասամբ մի 80% կարողանում են այստեղ ճշտումներ անել արխիվներով, բանով։ Այս որոնք կան քաղաքացիներ, որոնք ընդհանրապես այդ փաստաթղթերը չունեն, ու կապված երևի թողել են այնտեղ կամ չեն ունեցել ընդհանրապես, իրանց հարցը լուծվում է արդեն դատական կարգով։ Արցախցիները ազատված են պետական турքի վճարից։ Շատերի համար քաղաքացիություն ունենալը բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրից օգտվելու հնարավորություն է։ Ընտանիքի, ներառյալ անչափահասների Հայաստանի Հանրապետության քաղաքացի համարվելու դեպքում կարող են դառնալ ծրագրի շահառու։ Երեգի հարդերուկ, ու Հայաստանի քաղաքացի դառնալ։ 6 հոգով։ Ես եմ տղաս, հարսուս կինուս, 2 թորուս։ Հաջի տան համալի, որ ասում վարձը չտավ։ Յաշա Պողոսյանի ընտանիքը 7 երեխաներով ու թոռներով Մարտունու շրջանի Քերթ գյուղից են տեղափոխվել։ Փոքր որդուն 44-օրյա պատերազմին է կորցրել։ Ասում է անհնար է մոռանալ ու համագերբվել տեսած կորուստների հետ։ Այն արցախցիներից մեկն է, որ հավատում է, թե ամեն ինչ անդարձ կորած չէ, որ վերադարձ լինելու է։ Մեկը մեկը երկարապորոշ է, Ղարաբաղում է։ Այդ 100%-ով։ Այդե Հայաստան արձանգի ինչ են, պրոստը որ ստեղում ապրում ինչը գնալը հրատվա Հայաստանի արձանգի։ Երեք գնամ էտ կպահեմ Ղարաբաղին նույնս վերցվեմ դե։ Հայաստանի քաղաքացի դառնալով արցախցիները սպասում են, որ ոչ միայն բնակարանային խնդիրը արագ լուծում կստանա, նաև սոցիալական շատ խնդիրներ կկարգավորվեն, այդ թվում եւ զբաղվածության։ Մարզում բնակվող արցախցիների համար աշխատանք գտնելն ամենաբարձրն է։ Հասմիկ Թումասյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Հասկանալի ժամի համար ծանոթացեք նորությունների ժամը 20-ին։